tesidos μαζί πάρουν εσουσέ. Ένα ζέρεν κρυασί, μίτια και γυζέ. Του τσιπνάει μου η σκαλά, η ψηρομικά. Այցեքարտը Վանաձորի, դա Վանաձոր, մեր Վանաձոր համայնքի հասարակության ջերմ վերաբերմունքն է։ Երբ որ դու կարողանում ես քո հյուրերին բերեզով քո համակարգակացիներին, համակարգակացիներին ծանոթացնես, իրանք կարողանում են գրավել այդ հյուրին, կարողանում են հարգեն, պատվեն։ Այսինքն, մեզ ինչ ապետ, մենք ունենք հյուրասիրությունը, մեր վանաձորցիները շատ հյուրասեր ժողովուրդ են, հասարակությունը։ Վանաձորում լավագույնս պահպանված ավանդույթներից մեկն էլ հյուրասիրությունն է։ Լոռվա գեղեցկուհին մշտապես հայտնի է եղել իր մարդկանցով, ովքեր քաղաքի պես մեղմ ու բարի են, առատաձեռն ու հյուրասեր։ Աղուհացի քաղաք այս իմաստով երբեք չի կորցրել դիմագիծը, մարդիկ չեն կորցրել օտարի համար ավելին անելու ձգտումն ու վստահությունը, որ ամեն լավ գործ ի վերջո պատասխանվում է։ Լավագույն պատասխանն էլ գուցե այն զարմանքն ու հիացմունքն է, որ ապրում է ցանկացած օտար մարդով առաջին անգամ հյուրընկալվում է սիրո քաղաքում։ Վանաձորում ավանդույթ է նաև գնահատելը, քաղաքի համար արված ցանկացած լավ գործի կողքով վանաձորցին ոչ միայն անտարբեր չի անցնում, այլև միանում է, ձեռք մեկնում։ Երբ որ մեր քաղաքում կատարվում է մի դրական շարժ, մարդիկ այդ մեկ դրականի վրա ավելացնում են մի քանի դրականներ, այսինքն իրանք ոգևորվում են այդ ամեն ինչից։ Գիտեք ինչ, կարող ես չէ այդպես լինել, որ եթե համայնքի համար մի գեղեցիկ հարց է լուծվում, մարդիկ անտարբեր լինեն այդ հարցի հետ կապված։ Սակայն երբ որ կարևոր հարց է լուծվում, դու զգում ես, որ այդ անձիկ ոգևորվում են, ուզում են ինչ-որ մի բան էլ իրենք առած լինեն այս քաղաքի համար։ Արտյոմ Գրիգորյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանին կից Վանաձորի Հենակետային վարժարանում։ 1998-2003 թվականներին սովորել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի կոմերցիա և ապրանքագիտություն ֆակուլտետի ապրանքագիտության և ապրանքի որակի փորձագիտության բաժնում, ստանալով տնտեսագետ ապրանքագետի որակավորում։ Բարձր առաջադիմության համար բուհի ղեկավարության կողմից արժանացել է խրախուսանքների, ինչպես նաև ձեռնամարտի միջբուհական առաջնությունում արժանացել է առաջին կարգի մրցանակի։ 2003-2006 թվականներին սովորել է Հայաստանի կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության կառավարման և տնտեսական բարեփոխումների ինստիտուտի ֆինանսներ, դրամաշրջանառություն և վարկ մասնագիտության գծով ասպիրանտուրայում։ 2006 թվականին պաշտպանել է Հայաստանի Հանրապետության արժեթղթերի շուկայի զարգացման առանձնահատկությունները թեմայով ատենախոսություն և ստացել տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան։ 2004 թվականից սկսած զբաղվում է գործարարությամբ, 2007-2009 թվականներին դասախոսել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում և Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում որպես տնտեսագիտության դասախոս։ 2007-2008 թվականներին աշխատել է Հայ Բիզնես Բանկ Փակբաշնետիրական ընկերության Վանաձոր մասնաճյուղում որպես տնտեսագետ։ 2009 թվականին տնտեսագիտություն մասնագիտությամբ շնորհվել է դոցենտի գիտական կոչում։ Ունի բազմաթիվ հետաքրքրություններ, որոնցից կարելի է առանձնացնել սպորտը և երաժշտությունը, տիրապետում է դաշնամուրին և ունի սեփական ստեղծագործություններ։ Արտյոմ Գրիգորյանը Վանաձոր համայնքի ավականու անդամ է 2012 թվականից, հասարակական գործունեության ընթացքում հանդես է եկել բազմաթիվ բարեգործական նախագծերով, իսկ որպես գործարար շարունակում է աշխատատեղեր ստեղծել համակաղակացիների համար։ Վանաձորի խնդիրներին Գրիգորյանը լավատեղյակ է, ապագայի նկատմամբ էլ լավատես։ Վանաձորն ուզում եմ տեսնել կանաչապատ, Վանաձորն ուզում եմ տեսնել դեռևս սովետական ժամանակների ընթացքում, երբ որ նայում էր ծաղիկներով լեցուն, բոլոր մեր փողոցները ասֆալտապատված, խաղահրապարակներով լեցուն, Վանաձորը այդպիսին եմ ուզում տեսնել։ Վանաձորցին շարունակում է պայքարել, Վանաձորցին շարունակում է հավատալ, որ ձեռք-ձեռքի տված բոլոր մարտահրավերները ի վերջո կհաղթահարվեն ու մարզկենտրոնի լուսաբացները այլևս երբեք անբավարար չեն լինի։ Վանաձորը մենք չենք ստեղծել, այն ժառանգությունը մեր պապերից։
Եվ մենք պետք է փորձենք ժառանգություն թողնել մեր սերունդներին։ Պետք է ճանաչավորենք մենք վերաբերենք մեր քաղաքին։ Պետք է անտարբեր չլինենք մեր քաղաքի խնդիրներին, որպեսզի վաղվա մեր սերունդը հպարտ ասի. Այո, մեր պապերը թողեցին մեզ կանաչ գեղեցիկ Վանաձոր։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։